Շնորհակալություն։ Տիկին Վարդապետյան, դուք ասացիք, որ առաջին մասով եղել է խոստում 150-ից 200,000 դոլարի չափով, որը այն օրվա դրությամբ, երբ պետք է պարոն Աղազարյանը այդ գումարը ստանար, ենթադրյալ ըստ էության ավելի պակաս լինելով, քան խոստացածը, դրանով պայմանավորված լինելով վերջինս չի վերցրել։ Հիմա երկրորդ մասով ոնց հասկացա 23,000 դոլարի մասով արձանագրված է, որ վերցրել է։ Հիմա եթե պայմանական այս դեպքում էլ ինչ-ինչ պատճառներով գումարը փաստացի վերցված չլիներ, արդյոք դուք կգայիք նույն միջնորդությամբ ազգային ժողով, թե ոչ։ Դեռ այսքանը։ Շնորհակալություն, պարոն Աղաջանյան։ Մի փոքր ուղղակի հստակեցում 150-ից 200,000 գլուխ խմբականակ գյուղատնտեսական կենդանիներ եւ 200-ից 300,000 դոլարի մասին է խոսքը գնում եւ ձեր ուշադրությունը կրկին պետք է հրավիրեմ միջնորդագրի վերջին էջում մեջ բերված հոդվածների բացվածքին, որտեղ առաջարկն ընդունելը եւս քրեորեն հետապնդելի է, այսինքն հանցակազմը ինքը հատված հանցակազմ է։ Եթե իրավաբանորեն ասենք, այո կգայի ազգային ժողով, նույնիսկ եթե փաստացի էլի փոխանցում չլիներ գումարի։ Արձագանք։ Ներողություն եմ խնդրում, եթե կրկնվեմ գործընկերներիս հարցերից, բացի ցուցմունքներից, այլ ապացույցներ, եթե կան թվեք, եթե կարելի է։ Իհարկե։ Ապացույցները ներկայացված են միջնորդագրի 4-ից մինչև 26-րդ էջերում, թվային, այդ թվում հեռախոսային հաղորդակցության վերահսկում, ներքին դիտում, հակակոռուպցիոն դատարանի թույլտվությամբ կրկին մեկ այլ անձի ներքին դիտում, օպերատիվ հետախուզական միջոցառման իրականացում, զննություն, մուտքային ելքային զանգերի հաղորդագրությունների վերծանումների հեռախոսային հաղորդակցությունը սկսելու ավարտելու հեռախոսային հաղորդակցության պահին եւ դրա ընթացքում հաղորդակցողների գտնվելու վայրը տեղաշարժը պարզելու համար անհրաժեշտ տվյալների զննություն, դրանից հետո արդեն ունենք բոլոր անձանց ցուցմունքները եւ այդ անձանց առերես հարցաքննությունները։ Նույն իրավիճակն է առկա նաև երկրորդ մեղադրանքում մենք ունենք նաև տեսաուղերձների զննությունը, որտեղ անձը Արամ Մկրտչյանը մանրամասն պատմում է բոլոր գործողությունները, որոնք որ կատարվել են, զննվել են նաև այդ վիդեո հաղորդագրությունները։